Նորին Սուրբոցություն Տեր Գարեգին II ծայրագույն պատրիարք եւ ամենայն հայոց կաթողիկոսի առաջարկով եկեղեցիների համաշխարհային խորհուրդը եւ Շվեյցարիայի բողոքական եկեղեցին Շվեյցարիայի Բեռն քաղաքում կազմակերպեցին կրոնական ազատություն, հայկական հոգեվոր, մշակութային եւ պատմական ժառանգության պահպանումը Արցախում խորագրով միջազգային համաժողով։ Համաժողովին մասնակցեց նաեւ Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը։ Հայրապետական պատվիրակության կազմում էին Մեծ Բրիտանիայի եւ Իռլանդիայի հայոց թեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր Հովակիմ եպիսկոպոս Մանուկյանը, Գեղարքունիքի թեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր Պարթև եպիսկոպոս Վարսեղյանը եւ Մայր Աթոռի միջեկեղեցական հարաբերությունների բաժնի տնօրեն հոգեշնորհ Տեր Գարեգին Վարդապետ Համբարձումյանը։ Համաժողովն իր աշխատանքը սկսեց մայիսի 27-ին։ Մասնակիցները աղոթեցին հանուն ճշմարտության հաղթանակի, խնդրելով, որ համաժողովը արդյունավետ պտուղներ բերի եւ մասնակիցներն իրենց խղճի մտոք կարողանան անել այն, ինչ պետք է անել։ Համաժողովի բացմանը ուղերձով հանդես եկավ ամենայն հայոց կաթողիկոսը։ Մեծարգո նախագահ համաժողովի սիրելի ներկաներ, ողջունում ենք ձեզ եւ հայրապետական մեր օրհնությունը բերում ամենքին։ Խորհրդանշական որ այս համաժողովը մեկնարկում է Շվեյցարիայում, մի երկրում, որտեղ մարդու իրավունքներն ու ազատությունները ճանաչվում եւ պաշտպանվում են որպես համամարտկային արժեքներ եւ ամրագրված են այստեղ ստորագրված միջազգային կոնվենցիաներով ու հռչակագրերով։ Նորին սրբության ուղերձում մասնավորապես ասվում էր. 21-րդ դարում, որն ազգերի ու պետությունների կյանքում պիտի նշանավորվեր խաղաղության, համերաշխության ու արդարության հաստատմամբ, ցավոք ականատես ենք պատերազմների, թշնամանքի ու ատելության հիմքի վրա իրականացվող ցեղասպանական գործողությունների ու էթնիկ զտումների, ինչպես եւ կրոնական ազատության եւ մարդու հիմնարար իրավունքների ոտնահարման դատապարտելի դեպքերի։ Այս արհավիրքները վերապրեց նաև մեր ժողովուրդը Թուրքիայի ռազմական աջակցությամբ Ադրբեջանի կողմից Արցախի նկատմամբ իրականացված ագրեսիայի ու ոճրագործությունների հետևանքով։ 2020 թվականից սանձազերծված 44-օրյա, ապա նաև 2023 թվականի լայնածավալ ռազմական գործողությունների ընթացքում բռնազավթվեց եւ ամբողջապես հայաթափվեց Արցախը։ Գրավված են Հայաստանի Հանրապետության սահմանային կենսական նշանակություն ունեցող զգալի տարածքներ։ Խաղաղության պայմանագրի կնքման գործընթացում ներկայացվում են նորանոր պահանջներ։ Ադրբեջանը պատանդարված է պահում Արցախի քաղաքական ղեկավարների, քաղաքացիական անձերի եւ ռազմագերիների իրականացնելով նրանց նկատմամբ ցուցադրական շինծու դատավարություն միջազգային իրավական նորմերի աղաղակող խախտումներով։ Ակնհայտ է, որ այսօրինակ անօրինություններն ու նվաստացուցիչ դաժանությունները պայմանավորված են բացառապես ազգային պատկանելությամբ եւ հայատյացությամբ, որը եւ պատճառ է ոտնձգությունների հայ ժողովրդի հոգեվոր մշակութային ժառանգության ու պատմական սրբավայրերի նկատմամբ, նշեց հայոց հայրապետը, ընդգծելով, որ Արցախահայությունը դարեր շարունակ հայրենի իր երկրում հավատքով եւ ազգային ինքնությանը հավատարիմ ոգով կերտել է իր արժանապատիվ գոյությունը, դպրության եւ արվեստի բարձրաժեք արարումներով նաեւ հարստացրել մարդկության մշակութային գանձարանը։ Նորին սրբությունը ցավով արձանագրեց, որ Արցախի բռնազավթումից հետո առ այսօր շարունակվում է Ադրբեջանի կողմից հայկական հնագույն հուշարձանների, քրիստոնեական սրբավայրերի, բնակատեղիների եւ գերեզմանոցների բարբարոսաբար ոչնչացումը։ Ադրբեջանը հայոց հնամենի նշանավոր վանքերն ու եկեղեցիները ինքնությունից զրկելու որդեգրած քաղաքականությամբ աղբանական է հռչակում Արցախի հայկական հոգեվոր մշակութային ժառանգությունը։ Դիմելով համաժողովի մասնակիցներին նորին սրբությունն ընդգծեց. Արցախի հոգեվոր, մշակութային եւ պատմական ժառանգության պահպանության հարցն ավելի քան երբևէ հրատապ է այսօր։ Երբ Արցախի բռնի տեղահանված ժողովուրդը զրկված է սեփական հողի վրա ապրելու եւ արարելու, դարերով իր հավատքով կերտած մշակույթը պահպանելու եւ զարգացնելու իրավունքից։ Որպես քրիստոնյաներ մենք կոչված ենք լինելու ճշմարտության վկաներ, եւ դա զոհերի կողքին կանգնելն է եւ չարի անունը բարձրաձայնելը, իր խոսքում ասաց եկեղեցիների համաշխարհային խորհրդի գլխավոր քարտուղար վերապատվելի պրոֆեսոր Ջերի Փիլայը։ Նա ընդգծեց նաեւ, որ այս կոչին պատասխանելը ոչ թե բարեգործություն է, այլ քրիստոնյաների պարտականությունը։ Այս համաժողովը ոչ թե խորհրդանշական ակտ է, այլ եկեղեցու կոչի արձագանքը։ Մենք այստեղ ենք, քանի որ կարծում ենք, որ խաղաղությունը չի կարող գոյություն ունենալ առանց արդարության, ասաց Ջերի Փիլայը։ Նա նշեց, որ 2023 թվականի սեպտեմբերին Ադրբեջանի ռազմական գործողություններին ականատես լինելուց հետո
Անցալով Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի կոչին, որոշվել է միջազգային կառույցների ուշադրությունը հրավիրել այս հարցի վրա եւ ընթացող համաժողովը այդ խոստումը հարգելու ձևերից մեկն է։ Առաջարկ եղավ կոնֆերանս կազմակերպել, միջազգային կոնֆերանս կազմակերպել եւ հրավիրել միջազգային ասպարեզի մասնագետների, պատմաբանների, դասախոսների, նաեւ քաղաքական գործիչների, որպեսզի գան եւ խոսեն Արցախի պատմամշակութային ժառանգության պաշտպանության մասին, ինչպես նաեւ ինչպես կարելի է արցախցիների վերադարձը կազմակերպել այսօրվա դրությամբ դեպի Արցախ։ Եվ մենք այստեղ հավաքվեցինք մոտավորապես 130 մասնակից ունեցանք արձանագրված, ովքեր մեծ սիրով հրավերը մեր ընդունեցին եւ ունեցանք տարբեր ուրեմն սեսիաներ կոնֆերանսի ընթացքում առաջին հերթին պատմամշակութային եւ պատմական ակնարկը ունեցանք եւ քաղաքական ակնարկը ունեցանք նաեւ պետք է ավելացնեմ որ մեզ համար կարեւոր էր նաեւ որ կոնֆերանսին պետք էր նաեւ ուղիղ պատկերներ դնել, այսպես ասած, որպեսզի մարդիկ նաև հասկանային, թե ինչ է Արցախը, որտեղ է Արցախը եւ ինչպես կարող են պատկերացնել Արցախի այդ պատմամշակութային ժառանգությունը եւ մենք պատիվ ունեցանք այստեղ ունենալու Դավիթ Ղահրամանյանին, ով մեզ նաև տրամադրեց իր իրականացրած նկարները եւ մենք այստեղ ցուցահանդես կազմակերպեցինք իր նկարներով, որը շատ լավ ընդունվեց ժողովրդի կողմից, մասնակիցների կողմից եւ նաեւ պետք է ավելացնեմ, որ Դավիթը եղավ մեր Արցախի ձայնը, այսինքն Դավիթը ներկայացրեց Արցախը եւ իր վկայությամբ, թե ինչպես է նա Արցախը լքել, ինչպես է ապրել նաեւ արգելափակման ժամանակ Արցախում եւ ինչպես է իր լուսանկարներով նա ցուցաբերել է տառապանքը արցախցիների եւ նաեւ ցուցաբերեց իր եկեղեցիների ուրեմն նկարներով, թե որ ինչքան հարուստ է պատմամշակութային ժառանգությունը Արցախի։ Եկեղեցիների համաշխարհային խորհրդի կենտրոնական կոմիտեի փոխմոդերատոր Վիգեն arczepiskopos Այքազյանը իր ելույթում նշեց, որ այն, ինչ տեղի է ունենում տարածաշրջանում, վերաբերում է ոչ միայն հայերին, եւ կոչ արեց միասնականության տարածաշրջանում խաղաղություն հաստատելու համար։ Եկեղեցիների համաշխարհային խորհուրդը աշխարհում ամենախոշոր միջեկեղեցական կառույցն է, էկումենիկ ամենամեծ եւ ընդգրկուն շարժումը, որի նպատակը քրիստոնեական միասնությունն է։ Համաժողովին մասնակցել են եկեղեցիների բարձրաստիճան հոգևորականներ, միջազգային կառույցների ներկայացուցիչներ, քաղաքական գործիչներ, մտավորականներ։ So first of all, it's a great honor for me to be here. Նախ եւ առաջ ինձ համար մեծ պատիվ էր մասնակցել այս համաժողովին, որի առաջնային ձեռքբերումը համարում եմ աշխարհի եկեղեցիների համերաշխությունը։ Մենք մեր համերաշխությունն ենք ցույց տալիս հայ առաքելական եկեղեցուն, նաեւ բարձրաձայնում ենք, թե ինչ է տեղի ունեցել։ Ես իմ անունից կարող եմ ասել, որ մինչեւ վերջերս չգիտեի ինչ է կատարվել։ Հովակիմ Սրբազանի հետ հանդիպումներից մեկի ժամանակ տեղեկացա, թե ինչ է կատարվում ձեր երկրում։ Այնպես որ ես այստեղ եմ իմ աջակցությունը բերելու, որպեսզի միասին մտածենք, գործենք, ելքեր ուղիներ գտնենք Արցախի հոգևոր մշակութային ժառանգությունը փրկելու, նաև մարդկանց օգնելու համար, որոնք շատ են տառապել։ Thank you. Firstly, I would like to say Նախ ցանկանում եմ հույն ժողովրդի եւ հույն եկեղեցու անունից մեր համերաշխությունը հայտնել հայ ժողովրդին։ Մեր երկու ժողովուրդները շատ են տառապել թուրքերից։ Մենք աղոթում ենք նաև հայ ժողովրդի համար։ Ուրախ եմ, որ Գարեգին երկրորդ կաթողիկոսը այստեղ էր եւ խոսեց համաշխարհային հանրության միասնական գործելու անհրաժեշտության մասին։ Շատ կարևոր ընդգծում էր, որ զանգվածային լրատվամիջոցները պետք է պատշաճ կերպով լուսաբանեն Արցախում կատարվածը, եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որ կանխենք բռնությունն ընդհանրապես։ Կրոնական ազատությունը մարդու հիմնարար իրավունքներից է։ Այդ մարդիկ իրավունք ունեն աղոթելու եւ պահպանելու իրենց կրոնը, կրոնական արժեքները։ Մենք պետք է կարողանանք նրանց այդ իրավունքները պաշտպանել։ Ուրախ ենք, որ Վեհապար Հայրապետի նախաձեռնությամբ եւ առաջարկով եկեղեցիների համաշխարհային խորհրդի եւ Շվեյցարիայի բողոքական եկեղեցու կողմից կազմակերպված Արցախի հոգևոր մշակութային ժառանգության պահպանությանը նվիրված այս գիտաժողովը այլևս իրականացված է եւ բնականաբար սա մեծ հնարավորություն է աշխարհի մեծաթիվ մասնագետների եւ գիտնականների, հոգեվորականների, տարբեր եկեղեցիների ներկայացուցիչների այստեղ հավաքվելու Շվեյցարիայի մայրաքաղաք Բեռնում եւ միասնաբար խոսելու Արցախի ժառանգության առնչված խնդիրների մասին եւ փորձելու ելքեր գտնել այդ ժառանգության պահպանության ուղղությամբ։ Առ այսօր Արցախի մեր ժառանգությունը
վտանգված է եւ բնականաբար Սուրբ Էջմիածինը եւ Հայոց եկեղեցին աշխարհասփյուր մեր ժողովուրդը բոլոր ջանքերը պետք է գործադրի, որպեսզի այդ ժառանգությունը պահպանվի։ Բնականաբար մեր եկեղեցին մեծապես շնորհակալ է եւ եկեղեցիների համաշխարհային խորհրդին եւ բոլոր մնացյալ կառույցներին, այստեղ ներկայացուցիչներ կան եկեղեցիների Եվրոպական խորհրդից գլխավոր քարտուղարի հանգամանքով, ինչպես նաև Անգլիկան եկեղեցու Յորքի arczepiskopos-ի հանգամանքով եւ բազմաթիվ այլ եկեղեցականներ եւ միջեկեղեցական կառույցների ներկայացուցիչներ այստեղ լինելով իրենց համերաշխությունն են հայտնում մեր ժողովրդին, ինչպես նաև իրենց օգտակարությունն են բերում, որպեսզի մեր քրիստոնեական ժառանգությունը պահպանվի եւ չկործանվի։ Համաժողովը ավարտվեց հայտարարությամբ, որում մասնավորապես ասվում է. Խորը ցավով ենք արձանագրում 2023 թվականի սեպտեմբերյան ռազմական գործողություններից եւ շրջափակումից հետո Արցախի ավելի քան 120,000 էթնիկ հայերի բռնի տեղահանումը։ Մենք վկայում ենք տարածաշրջանում հայ քրիստոնեական բազմադարյան ներկայության ջնջման, եկեղեցիների, գերեզմանոցների, հուշարձանների եւ այլ սրբավայրերի ու մշակութային վայրերի զանգվածային ոչնչացման մասին, ինչպես փաստագրել են բազմաթիվ անկախ կազմակերպություններ եւ մշակութային կառույցներ։ Միջազգային իրավունքի փորձագետների եւ մասնագետների դիտարկումները հաշվի առնելով մենք վերահաստատում ենք, որ մշակութային ժառանգության ոչնչացումը հանդիսանում է միջազգային մարդասիրական իրավունքի խախտում եւ կարող է համարվել մարդկության դեմ ուղղված հանցագործություն եւ ցեղասպան մտադրության նշան։ Մենք կոչ ենք անում միջազգային հանրությանը, մասնավորապես ՄԱԿ-ին եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ին ապահովել հաշվետվողականություն եւ պաշտպանել մշակութային ու կրոնական ժառանգությունը իրենց մանդատների համաձայն։ Մենք նաև հաստատում ենք բռնի տեղահանված ժողովուրդների իրենց նախնյաց երկիր անվտանգ, արժանապատիվ եւ խտրականությունից զերծ պայմաններում վերադառնալու իրավունքը։ Որպես եկեղեցիներ եւ կրոնական համայնքներ մենք հավատում ենք, որ ժառանգության պաշտպանությունը միայն հուշարձանների պաշտպանություն չէ։ Այն հավատի, ինքնության եւ հիշողության կենթանի արտահայտություն է։ Այս համաժողովում քրիստոնեական, հրեական, մահմեդական եւ եզդիական ավանդույթների կրոնական առաջնորդները միաձայնել են շեշտելու, որ կրոնական ժառանգության պահպանությունը մեր ընդհանուր մարդկության արտահայտությունն է եւ հաշտեցման ուղի։ Մենք հորդորում ենք ՅՈՒՆԵՍԿՕ-ին անհապաղ նախաձեռնել անկախ մոնիթորինգի առաքելություն գնահատելու Արցախի հայկական մշակութային եւ կրոնական վայրերի պահպանության վիճակը։ Կառավարություններին եւ միջազգային կառույցներին, մասնավորապես Շվեյցարիային, որտեղ անցկացվում է այս հանդիպումը, ձեռնարկել դիվանագիտական եւ իրավական քայլեր ԵԱՀԿ-ի եւ այլ կոնվենցիաների հիման վրա կանխելու հայկական մշակութային ժառանգության հետագա ոչնչացումը, աջակցելու բնակչության վերադարձին իրենց երկիր եւ ակտիվ քայլեր կատարել նպաստելու Բաքվում գտնվող հայ պատանդների ազատմանը։ Համաշխարհային եկեղեցիներին եւ էկումենիկ կազմակերպություններին շարունակել քարոզչական իրազեկման եւ համերաշխության գործողությունները համագործակցելով հայ առաքելական եկեղեցու հետ։ Եկեղեցիների համաշխարհային խորհրդին առաջնորդելու էկումենիկ ուխտագնացության կազմակերպումը դեպի Արցախի հայկական սրբավայրեր, ակադեմիական եւ մշակութային հաստատություններին զարգացնել հայկական ժառանգությանը վերաբերող փաստաթղթերի արխիվացման եւ կրթական ծրագրերի նախաձեռնությունները եւ կանխել հայկական մշակութային արժեքները որպես ալբանական կամ նախաադրբեջանական ներկայացնելու միջոցով պատմական փաստերի աղավաղումը։ Լրատվամիջոցներին աչք չփակել Արցախի ժողովրդի կրած անարդարության վրա եւ զբաղվել ճգնաժամի նախապատմության խորը լուսաբանմամբ։ Դասեր քաղելով այս համաժողովին բարձրաձայնած մշակութային ոչնչացման եւ իրավունքների ոտնահարման այլ դեպքերից, այդ թվում Կիպրոսի, Հունաստանի եւ Իրաքի օրինակներից, մենք հաստատում ենք հիշողության պահպանման եւ ինքնության պաշտպանության կարեւորությունը քաղաքական համակարգի փոփոխությունների եւ օկուպացիայի պայմաններում։ Մենք պարտավորվում ենք շարունակական ջանքեր գործադրել հայկական քրիստոնեական ժառանգության պաշտպանության համար, կառուցել միջկրոնական եւ միջմշակութային դաշինքներ խաղաղության եւ արդարության համար, աջակցել անցումային արդարադատության մեխանիզմներին, ներառյալ ճշմարտության բարձրաձայնումը եւ հատուցումը, մոբիլիզացնելով մեր հաստատությունները, եկեղեցիները եւ ցանցերը, պաշտպանելու բոլոր կրոնական եւ մշակութային ավանդույթների սրբությունը։ Թող այս հայտարարությունը ծառայի որպես մեր ընդհանուր պատասխանատվության վկայություն եւ որպես համերաշխության, խղճի եւ հանձնառության կենթանի փաստաթուղթ։ Արցախի ժառանգությունը պատկանում է ոչ միայն հայ ժողովրդին, այլև ամբողջ մարդկությանը,
եւ այն պաշտպանելը մեր հավաքական պատասխանատվությունն է։ Մենք այս հայտարարությունը հղում ենք բարի կամքի բոլոր դերակատարներին եւ խոստանում տարածել դրա ուղերձը քաղաքականության, աղոթքի եւ մարգարեական գործողության միջոցով։